Միայն այն դեպքում էլ կապահովագրեմ, եթե բերքը սարճելու դեպքում էլ լինի ապահովագրություն։ Գյորգի Գամգեբելին Գորիի շրջանի Կելքցեուլի գյուղի բնակիչ է։ Անցյալ տարի սառնամանիքը գրեթե ամբողջությամբ ավիրեց, ինչպես ֆերմերների մեծամասնության, այնպես էլ նրա 1.5 հեկտարանոց խնձորի այգին, իսկ կորուստը չի փոխհատուցվել, քանի որ ագրոապահովագրման պետական ծառայությունում սարճելու ռիսկերը հաշվի չեն առնված։ Դրա համար էլ գյուղացին պետական ապահովագրման ծրագրի հանդեպ կասկածամտորեն է տրամադրված, այդ իսկ պատճառով չի պատրաստվում պոլիս ձեռք բերել։ Ծրագրի մասին այլ կարծիք ունի նույն գյուղում ապրող Էկա Թութարիշվիլին։ Կին ֆերմերը այս շրջանում սարճելուց բացի տեսնում է նաև կարկուտի խնդիր և ասում է, որ բերքի ապահովագրումն անպայման է։ Անցած տարի սառնամանիքը ոչնչացրեց բերքի 90%-ը, սակայն պատրաստվում եմ կրկին ապահովագրվել։ Կարկուտը նույնպես վտանգ է ներկայացնում։ Նախորդ տարի այս այգիներից մոտավորապես 7000 լարի վնաս ստացա։ Եթե սառնամանիքի դեմ լինի ապահովագրում, ես 100%-ով կապահովագրեմ։ Ագրոապահովագրման պետական ծրագիրը փոխհատուցում է միայն կարկուտի, փոթորիկ և ջրհեղեղի հասցրած վնասը, բացառություն է միայն ցիտրուսը, որը ապահովագրված է նաև ցրտահարությունից։ Պլանավորում են, թե ոչ ագրոապահովագրման պետական ծրագրում ցրտահարված բերքի ապահովագրում։ Այս հարցով Մուամբեն գյուղատնտեսության ծրագրի կառավարման գործակալությանը դիմեց։ Գործակալությունում հայտարարում են, որ այս հարցի շուրջ խոսակցություններ վարելը դեռ շուտ է և սրա պատճառները կբացատրեն։ Ամենակարևոր խնդիրը օդերևութաբանական կայարանների և համապատասխան ենթակառուցվածքի բացակայությունն է, ինչը նշանակում է, որ սառցամանիքի ապահովագրությունը հնարավոր չէ։ Գորիի նման կախեթի ֆերմերները նույնպես տարբեր կարծիքի են ագրոապահովագրման ծրագրի մասին։ Մի մասը խոսում է ծրագրի թերությունների, իսկ մյուսը կարևորության մասին։ Հաճախ ասում են, որ ապահովագրության խնդիրներ կան, ոմանց ապահովագրում են, ոմանց չէ։ Եթե չես ապահովագրել, անպայման պետք է ապահովագրես, աղետը վնաս կհասցնի բերքին, օրինակ ես պետք է ապահովագրեմ։ Ապահովագրական ընկերությունների միությունում բացատրում են, որ ապահովագրման ռիսկերի ցանկի ընդլայնումը կախված է ֆերմերների թվի աճի հետ։ Ինչ վերաբերում է փոխհատուցման գումարի հետաձգմանը, ըստ Դևի Խեչինաշվիլի հայտարարության, սրա համար կա միջնորդական կենտրոն, որտեղ քննարկում են անհատական գործեր։ Եթե ուզում ենք ապահովագրել այս ռիսկերը մեզ տարածաշրջաններում, բոլոր ֆերմերները պիտի ապահովագրված լինեն։ Երկրորդ հերթին պետք է ապահովենք օդերևութաբանական դիտարկում, որ այսպիսի ապահովագրման արժեքը ճիշտ գնահատենք։ Ագրոապահովագրության պետական ծրագիրը հիմնականում փոքր ֆերմերների վրա է կենտրոնացված, ինչ նշանակում է, որ հացահատիկային մշակաբույսերի 30000 հեկտար, իսկ մնացած մթերքի 5000 հեկտարն ապահովագրվում է։ Ապահովագրության 70%-ը պետությունն է վճարում, հետևաբար ֆերմերներին մնում է վճարել միայն 30%-ը։ Խաղողը այն բացառիկ դեպքն է, երբ ֆերմերները և պետությունը պոլիսի գումարը հավասար են կիսում։ Օրինակ, եթե հողագործը խնձորի այգում 1 հեկտարը ապահովագրում է, ապահովագրման պոլիսի գինը կազմում է 2000 լարի, դրանից 1400 լարին վճարում է պետությունը, իսկ 600 լարին հողագործը։ Այգու ամբողջությամբ վնասման դեպքում ապահովագրման ընկերությունը 25000 լարի կփոխհատուցի։ Հացահատիկի ապահովագրման դեպքում ֆերմերի հարկը 29 լարի կլինի, իսկ 1 հեկտարի վնասը 1500 լարիով կփոխհատուցվի։ Ծմերուկի դեպքում 10000 լարիով, սպիտակ խաղողի 8000, իսկ կարմրի 10000 լարիով կփոխհատուցվի։ 2014 թվականից ագրոապահովագրման ծրագրի շրջանակներում պետությունը 29 միլիոն լարի է ծախսել, իսկ շահառուների համար ապահովագրված գումարը մոտավորապես 44 միլիոն լարի է կազմել։ Այս տարի ապահովագրման պոլիսների վաճառքը մարտի վերջից կսկսվի։ Պոլիս ձեռք բերելը հնարավոր կլինի նաև առանց տոկոսների ապառիկով։